Ողջույն։ Ձեզ հետ Էդգար Բաբայանը, Մեդթոքսի հերթական թողարկման շրջանակներում, այս անգամ ավելի կոնկրետ ուզում եմ խոսեմ թարպես մեր կյանքը որոշակի առաջ եւ հետոյի վերածած 44-օրյա պատերազմի, Արցախի կորստի, դրանից հետո զարգացող իրադարձությունների եւ այն հանգրվանի մասին, որտեղ հիմա գտնվում է Հայաստանի Հանրապետություն։ Նախ, ինչ էր մեզ համար 44-օրյա պատերազմը, դա ապտակ էր մեզ մեր հասարակությանը որպես հավաքական մի անգիտակից վիճակում գտնվող խաչակերտավոր մի հանրության, որը որ թույլ էր տվել 30 տարի եւ ավել իր չլուծված խնդիրը, թողել էր որ գա եւ դառնա մի իրական ահռելի վտանգ։ Հետևական չնկատելու էր տվել դրա օրհասականությունը, անբեկանելի դարձնող բոլոր նշանները, թեև առաջին հայացքից քաղաքագիտական լուրջ շրջանակները բազմաթիվ անգամ խոսել են եւ ասել են, որ անկասելի է այն վտանգը, որը հասունանում է բխելով այս խնդիրը։ Մեզ համար որպես հասարակություն, մեղմ ասած, շատ երազանքներից բխող պատկերացումներով մեր բանակի մասին, մեր տարածաշրջանում զարգացումների մասին, աշխարհի վերաբերմունքի մասին։ Անխուսափելի պատերազմին հայ հասարակությունը դեմ հանդիման կանգնեց եւ քանակապես, եւ թույլ ասել որակապես, եւ ֆինանսապես ոչ պատրաստ վիճակում։ Հայ հասարակությունը նաեւ հոգեբանորեն անպատրաստ վիճակում մտավ այս պատերազմի մեջ, որովհետեւ մեզ այս խնդրի անհնարինությունը երբեք չեն բացատրել։ Դա բացատրել են առանձին այսպես պացիֆիստական գաղափարախոսություն ունեցող քաղաքական ուժեր, բայց որպես հանրային գիտակցության մեջ հստակ պետական այրերի, պետական քաղաքականություն, որպեսզի հասարակությանը բացատրել, որ բացի էս մեր էս անկախ Լեռնային Ղարաբաղը, որ այսօր կա, բան, դա այնքան էլ այդպես չէ եւ դա մի օր կարող է խնդիր դառնալ։ Մեզ որ ոչ մեկ դա չի բացատրել ուղի, դա չի ասել, որ ժողովուրդ այն, որ դուք այսօր տեսնում եք, գալիս եք ամառ երկու ամիս ֆրում եք, գնում եք շենքի վրա գրած ակառավարություն, ազգային ժողով, դատախազություն, պետական ինստիտուտներ, որոնք գործում են, դրանք լոլոներ են, եթե Լեռնային Ղարաբաղում, մեր Արցախում հակամարտության սկզբից եղած 120-150 հազար բնակչությունը 30 տարի չի դարել գոնե 500,000։ Վերջ, ավելի խոսուն, ավելի ցցուն փաստեր, հա, այստեղ էլ հո չենք ընկնում դիվանագիտական տերմինոլոգիայի ձեռքը, հա, որ քաղաքական, այսպես մեկնաբանությունների եւ ձևակերպումների դաշտը։ Չորթ վեր են։ Մենք որպես հասարակություն պետք է որ դրանից հետո զգաստացած լինեինք, որտեղ փաստերն առավել քան խոսում էին, եւ ես հույս ունեի, որ մենք որպես հասարակություն գոնե հետևություններ կանենք այս ամենից, եթե այն ժամանակ մեզ հստակ բացատրեին, որ ելակետային այն խաղակարտերից ելնելով, հա, ուժերի դասարանությունից ելնելով հնարավոր չէ որևէ այլ արդյունք, քան այն, ինչ այսօր ունենք, մենք երևի մի քիչ այլ կերպ մոտենայինք կամ այլ կերպ վերաբերվեինք մեր հայկական այդ մաքսիմալիզմը, հա, որ միայն ու միայն անկախության ամենաբարձր նիշն ենք պատկերացնում եւ ոչ մի քայլ այս կողմանքով։ Այն, ինչ տեղի էր ունենում այս 30 տարիների ընթացքում, ոչ մի այլ տեղ չէր կարող տանել, քան այս ցավոտ պարտությունն էր։ Մենք այսօր կանգնած ենք մի ձևավորված իրականության մեջ, որտեղ կիսատ թողել այս մեծ գործընթացը, դա ավելի վտանգավոր է եւ կկրկնի այն նույն սխալները, որ մենք արեցինք 30 տարի առաջ, 98 թվականին, հնարավոր լուծումները մերժելով, փորձելով իրավիճակից հետագայում կամել ավելի, այնինչ աշխարհն ավելի պրագմատիկ է, քան մենք մեր հայկական շուստրիությամբ։ Ես նույնիսկ չեմ ուզում գնահատականներ հնչեցնենք այդ 30 տարիներին, թե ինչպես օգտագործեցինք այդ ժամանակը, հա, ինչպես մեր այդ псևդոգեներալիզետով ոչինչ չարեցինք, որպեսզի մսխված դիվանագիտական հնարավորությունը մեկ օր հնարավոր լիներ գոնե պահել ռազմական գերակայությամբ կամ
նվազագույն զոհերով գնալ կամ հասնել որոշակի արդյունքի։ Գնացինք, բանակցեցինք մի բան, եկանք ժողովրդին ասեցինք մի բան, այդ ամեն ինչը հազար անգամ լսել ենք, հազար անգամ ասվել է, բերեց մի իրավիճակի, որը Հայաստանի Հանրապետությունը կանգնեցրել է կոնկրետ գործողությունների և քայլերի առաջ։ Ինչու եմ ասում Հայաստանի Հանրապետությունը, որովհետև ցանկացած իշխանություն դրանք որքան էլ լինեն մեր սրտով և ոչ մեր սրտով, դրանք ներկայացնում են Հայաստանի Հանրապետությունը և որոշումներ են կայացնում Հայաստանի Հանրապետության անունից և հետևանքներն էլ կրում է Հայաստանի Հանրապետությունը։ Հայաստանը գնում է խաղաղության պայմանագրի։ Հայաստանի Հանրապետությունն անում է ամեն ինչ, որպեսզի տարածաշրջանում երկարաժամկետ տիրի խաղաղություն։ Որքանով է դա բխում մեր շահերից, կարծում եմ, եթե զուտ թվային և տնտեսական ցուցանիշները հաշվի առնենք մեր երկու ոչ բարեկամ, բայց հարևան պետությունների, կհասկանանք, որ առաջինը հենց մեզ է անհրաժեշտ այդ խաղաղություն։ Այդ խաղաղությունը և այդ խաղաղության մասին խոսելը մեզ անհրաժեշտ է ամեն օր, նույնիսկ եթե դրա հակառակի մասին են խոսում մեր հարևան ոչ բարեկամ պետության ներկայացուցիչներ։ Խաղաղության մասին մեր ծրագրերին, մեր աշխատանքներին, մեր նպատակներին պետք է ոչինչ չխանգարի։ Եվ այստեղ քաղաքական անդիմախոսները փորձում են ջախջախել իշխանությունների խաղաղության մասին խոսելը, նրանք համարում են այդ պարտվողական քաղաքականություն, և որքանով է դա բխում Հայաստանի Հանրապետության շահերից, որքանով է դա բխում Հայաստանի Հանրապետության ղեկավարության այն ռազմավարությունից, որը դիվանագիտական, հա, արտաքին դիվանագիտական մեծ կոնսոլիդացիայի ապահովել։ Հենց Հայաստանի Հանրապետության անվտանգային խնդրի շուրջ Հայաստանի Հանրապետության շահերից է բխում այսօր մեղմ հռետորաբանությունը, կոնստրուկտիվ հռետորաբանությունը, ասում եմ, նույնիսկ եթե դրա մասին քո հարևանները ամեն օր մերժում են քո մեկնած ձեռքը, որովհետև այստեղ տղայական ինքնասիրության մասին չէ խոսքը, այլ պետության, ժողովրդի վրա քո որոշումների արդյունքում ունեցած ազդեցությունից։ Ադրբեջանն աշխարհին այսօր առաջարկելիք ոչ մի արգումենտ չունի այդ խաղաղության դեմ, եթե մինչ այս տարածքները վերականգնելու և այլ դրանից բխող անվտանգային խնդիրներին էր վերաբերվում և նա դրանցով արդարացնում էր իր նկարտումները։ Այսօր Հայաստանի ներկայացրած խաղաքարտերի կոմպլեքս առաջարկը ոչ մի շանս չի թողնում Ադրբեջանին, և դա առավելապես հենց այն որդեգրած քաղաքականության արդյունքն է, որը վարում է այսօր Հայաստանի Հանրապետություն։ Եվ հիմա այսօր այն, որ այս հասարակությունը նույնիսկ բազմաթիվ հարցերում իշխանությունների հետ ունենալով հակառակ տեսակետ հատարվող քաղաքական կամ տնտեսական քաղաքականությունների մեջ, հստակ նրանց պոչը բաց չի թողնում զուտ նրա համար, որ նրանք խաղաղության կողմնակից են, արժանապատիվ խաղաղության։ Ես խնդրում եմ այստեղ շատ կարևոր է սրա վրա ուշադրություն դարձնել։ Քաղաքական իշխանություններին պատերազմից հետո շատ բարդ եղավ պետությունը, պետական ինստիտուտները նորից նույն հիմքի վրա դնել, նորից աշխատող հա պրոցեսի մեջ դնել։ Դա հերիք չի միհատել տնտեսական զարգացման միտված լինել և հզորացման։ Բայց մենք այսօր այս կարևոր իրադարձությունների կիզակետում ունենք խաղաղության գաղափարի դիտավորյալ դեմ հանդես եկող շրջանակներ։ Նրանք հասկանում են, որ դա այլ ընդրանք չունի, բայց ևս մեկ անգամ փորձելու են խաղալ հանրային տրամադրությունների, էմոցիաների վրա, բովանդակությունը թողնելով ընկնել ձևի հետևից, որը նույն սահմանադրական բարեփոխումների այս հիստերիան է, որը հասունանում է և կհասունանա դեռ որոշակի շրջան, որտեղ նոր է իջեցվել այսպես հանրային քննարկման դաշտ։ Եթե դու որպես քաղաքական վերնախաղ, որպես իշխանություն, որպես պետություն որդեգրել ես խաղաղության գնալու ճանապարհ, առաջարկել ես խաղաղության քարտեզ, այդ պրոցեսի մեջ ներգրավել ես համաշխարհային քաղաքական բոլոր գերկարևոր խաղացողներին, Միացյալ Նահանգներ, Բրիտանիա, Եվրոպա և այլ, դու չես կարող չնկատել կամ հույսը դնել նրա վրա, որ քո հարևան, բայց ոչ բարեկամ, պետությունները կարող են չնկատել
քո սահմանադրության կամ քո մայրօրենքի մեջ գտնվող այն խութերը կամ այն վտանգները, որոնք կարող են վաղը իր գլխին պրոբլեմ դառնալ։ Հիմա ի՞նչ է ընդդիմությունը դրա վրա պարազիտանում, ինչի է դրա վրա պարազիտանում, ասում եմ դուք այդ նախադասությունը հանելով նրանց եք ընդառաջում։ Հստակ հասկանալով, որ սա առաջին հերթին մեր քայլն է երկարաժամկետ խաղաղություն բերելու միտված։ Եթե մենք խոսում ենք խաղաղության մասին, բայց մեր մայրօրենքում գրված է, որ չի ամեն դեպքում հենց մեջքներս դզվի գալու ենք եւ մենք ձեր մեջքը կոտրենք, ոչ մի նորմալ պետություն չի թողի քո մեջքը դզվի։ Շրջափակման միջոցով եւ այլն, տարբեր ներգործուններ, մեր քարտեզի վրա նայենք, շատ հստակ երևում է, ինչքան շատ տեսականի ունեն մեր հարևանները մեր վրա ազդել։ Եվ այստեղ մեղադրել իշխանություններին, որ մեր հարևան պետության պահանջներն է իրականացնում, կարծում եմ, քաղաքական խուրդա պլեբեյություն է, որովհետև այստեղ խնդիրը ոչ այնքան նա է, թե ինչի առաջարկում Նիկոլ Փաշինյան, այստեղ խնդիրն է, որ դա միակ կենսունակ եւ գործուն եւ առողջ առաջարկն է, որ կարող է ունենալ մեր տիպի պետությունը որոշակի իրադարձություններից եւ իրականության հետ առերեսվելուց հետո։ Այս ժողովուրդը արժանի խաղաղության, այս ժողովուրդը իրավունք ունի խաղաղ տարածաշրջանում ապրել, որքան էլ որ դա այդ իրականությանը հակոտնյա է մեր ներքին իղձերին կամ ցանկություններին։ Սաջին ժանակում, որ մենք համերը հաշխենք կամ ձեզանից պակասենք ցավը այս իրականության համար, բայց իրականության հետ առերեսվելը նաև մեր սերնդի, ձեր սերնդի պարտականությունն է, որտեղ մենք չենք կարող բաց թողնել նաև այս ժամանակը։